yanıma. Yes, kıtam kam kim bana, arsiro hama. Հազար 930 թվականի մարտի 15-ին է ծնվել կրկեսի դերասան, խորհրդային Հայաստանի ժողովրդական արտիստ, մնջախաղի մեծ վարպետ Լեոնիդ Ենգիբարյանը։ Ես գրպանահատ եմ, ես գրպանահատների արքան եմ, ես հարուստ եմ ու երջանիկ, ես գրեթե երջանիկ եմ, միայն ափսոս, որ ոչ ոք գրպանում սիրտ չի պահում։ Լեոնիդ Ենգիբարյան։ Մինչև իր կյանքը կրկեսին նվիրելը, Ենգիբարյանը փորձել է մի քանի այլ մասնագիտություններ։ 1952 թվականին ավարտելով միջնակարգ դպրոցը, ընդունվել է ձկնային տնտեսության ինստիտուտ, սակայն այնտեղ սովորել է ընդամենը կես տարի, տեղափոխվել է ֆիզկուլտուրայի ինստիտուտ, այդ ժամանակ նա պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ էր, և մինչև 1950-ական թվականների կեսերը լավ արդյունքների էր հասել այդ բնագավառում։ 1952-53 մրցաշրջանում բրնցքամարտի Մոսկվայի առաջնությունում Ենգիբարյանը տանում է 9 հաղթանակ և պարտվում ընդամենը 1 անգամ։ 1955 թվականին Լեոնիդը ընդունվում է կրկեսային արվեստի պետական ուսումնարան։ 59 թվականին ավարտելով ուսումնարանը գալիս է Երևան և ընդունվում հայկական կրկեսախումբ։ 1956 թվականից Լեոնիդը նկարահանվել է կինոյում։ Կոմունիստ ֆիլմի փոքրիկ մի դրվագում խաղում է գլխավոր հերոսին սպանող հանցագործներից մեկի կերպարը։ 1962 թվականին արտիստին առաջարկեցին կինոյում խաղալ ինքն իրեն։ Հենրիկ Մալյանը և Լևոն Իսահակյանը մտաղացել էին ֆիլմ նկարել կրկեսի ծաղրածուի մասին և այն անվանել էին «Ճանապարհ դեպի կրկես» 1963 թվական։ 1964 թվականին Պրահայում տեղի ունեցած ծաղրացուների միջազգային մրցույթում Լեոնիդ Ենգիբարյանը արժանանում է առաջին մրցանակի բազի անվան գավաթին։ 60-ական թվականների վերջերը ամենահաջողն էին Ենգիբարյանի ստեղծագործական կենսագրության մեջ։ Նա հաջողությամբ հյուրախաղերով հանդես է գալիս ինչպես խորհրդային միությունում, այնպես էլ նրա սահմաններից դուրս՝ Ռումինիա, Լեհաստան, Չեխոսլովակիա։ Կրկեսից բացի հանդես է գալիս էստրադայում մնջախաղի երեկոներով։ Բացի այդ, Լեոնիդը գրում է փայլուն արձակ ստեղծագործություններ։ Կինոյում նկարահանվում է այնպիսի վարպետների մոտ, ինչպիսիք են Սերգեյ Փարաջանովը, Ռոլան Բիկովը, Վասիլի Շուկշինը։ Այդ նույն ժամանակ էլ նկարահանվում են տաղանդավոր ծաղրածուի ստեղծագործության մասին պատմող երկու ֆիլմ՝ «Ծանոթացեք Լեոնիդ Ենգիբարյան» և «Երկու Լեոնիդ երկու»։ Ենգիբարյանը ստեղծել է մնջախաղի էստրադային թատրոնը, սկզբնավորելով ինքնատիպ նոր ենգիբարյանական ուղղությանը։ Լավագույն ներկայացումներից են «Աստղային անձրև», «Ծաղրածուի տարօրինակությունները»։ Նա ստեղծել է ողբերգական և կատակերգական տեսարաններ, բազմաթիվ կերպարներ, իրավիճակներ, կիրառել բարդ հնարքներ, որոնք ցուցադրել են նաև կրկեսում։ Փիլիսոփայական երանգ ունեն Ենգիբարյանի «Փողոցային ակրոբատ», «Քայլեր», «Ողջն ու մեռածը», «Բրնցքամարտ», «Սիրտը ափի մեջ», «Հովանոց», «Ջութակ», «Լույս և ստվեր» և այլ մանրապատումներ։ Ահա նրա մանրապատումներից մեկը. «Աղջկան, որ թռչել գիտե»։ Դու մի վախենա, ոչինչ չի պատահի, որովհետև դու երկու սիրտ ունես։ Եթե հանկարծ մեկը դադարի, կբաբախի երկրորդը։ Դրանցից մեկը քեզ մայրդ է տվել։ Գիտես ինչպես, 19 տարի առաջ կարողացել է սիրել։ Մի ծիծաղիր, անչափ դժվար է սիրելը։ Երկրորդ սիրտը նվիրել եմ ես։ Քեզ մոտ պահիր իմ խենթ սիրտը, ու ոչ մի բանից մի վախենա,
Եթե հանկարծ մեկը դադարի, կապրի երկրորդը։ Ինձ համար մի անհանգստացիր, հեշտ ու հրաշալի է ապրել աշխարհում, երբ իմ սիրտը քեզ մոտ է։